Շանթ հեռուստաընկերության եթերը շարունակում է ավտոշոկերտ հաղորդաշարը, ձեզ հետ Երվանդ Ղարիբյանն է ավտոմոբիլային ամենատարբեր տեղեկություններով, ողջույն։ Ֆրանկֆուրտյան ավտոսալոնի գլխավոր նորությունների առուցի բաժինը ներկայացնում են գերմանական ընկերությունները, որոնք իրենց զբաղեցրած տաղավարների մեծությամբ և շքեղությամբ ոչ միայն մրցակցում են միմյանց հետ, այլև ցուցադրում մնացածներին, թե ով է այստեղ իսկական տանտերը և ում ասելիքն է գլխավորը։ Ինչպես միշտ գերմանական ավտոարդյունաբերության առաջատար եռյակը, Mercedes-ը, BMW-ն և Audi-ն զբաղեցնում էին առանձին հսկայական տաղավարներ, իրենց յուրահատուկ և հետաքրքիր ձևավորմամբ, որոնց վրա ծախսված ռեսուրսներն ու հնարամիտ դիզայներական լուծումները կարծես իհեճուկս բոլորի մեկ անգամ ևս ընդգծում էին, որ չնայած եվրոպական և ինչու՞ չէ նաև համաշխարհային վաճառքների ծավալների կրճատման ընդհանուր ֆոնին, գերմանական պրեմիում արտադրանք թողարկող ոսկե եռյակը ոչ միայն չի նվազեցնում իր արտադրությունը, այլև ընդլայնում, գրանցելով վաճառքի աննախադեպ աճ և ռեկորդային ցուցանիշներ։ Այդպիսի բարենպաստ տնտեսական վիճակի ապացույցն այն վառ և տոնական պաշտոնական ներկայացումներն էին, որոնցով աչքի ընկան գերմանական ընկերությունները իրենց նորագույն արտադրանքը ներկայացնելիս։ Հատկապես տպավորիչ էր Mercedes-ի մասնակցությունը ավտոսալոնին, որտեղ եռաթև աստղով 5 համաշխարհային պրեմիերա տեղի ունեցավ, և բոլորն էլ ներկայացվեցին այնպիսի շուկով, որ կարծես ճգնաժամ կոչվածը ոչ միայն չի անդրադարձել գերմանական ընկերությանը, այլև նպաստել է նրա զարգացմանը։ Հսկայական տաղավարում ներկայացված անվերջանալի մոդելային շարքը փոքրիկ ADAS-ից մինչև DTM առաջնության և Formula 1-ի բոլիդները վկայում էր, որ Mercedes-ն այստեղ գլխավոր աստղն է, հիմնական newsmaker-ը, որին չնայած վաճառքի ծավալներով շրջանցել են BMW-ն և Audi-ն, սակայն անառարկելի հեղինակությունն ու ստատուսը, որ վաստակել է Mercedes-ը, ստիպում են ավտոսալոնի այցելուներին առաջինն այցելել նրա տաղավարը և այստեղ ավելի երկար մնալ։ Իսկ նորություններն, ինչպես ասեցինք, 5 են, որոնց էլ հերթով կանդրադառնանք այս հաղորդման ընթացքում։ Մեր ծանոթությունը թերևս սկսենք Mercedes-ի նոր GLA-10-ից, նախապատմությունը տալով ամենափոքր ներկայացուցչին։ Սա Mercedes-ի ամենափոքրացավալ ամենագնացն է և դասում է քաղաքային crossover-ների դասին։ Նոր կոմպակտ crossover-ը Mercedes-ի պատասխանն է իր մրցակից գերմանական մագնիշներին, որոնք ավելի վաղ էին շուկահանվել։ Խոսքն իհարկե BMW X1-ի և Audi Q3-ի մասին է, որոնց շարքին պետք է դասել նաև անգլիական Range Rover Evoque-ին։ GLA-ը Mercedes-ի արտաճանապարհային կարողություններով ոշտված թվով 5-րդ մոդելն է, GLK, ML, GL և G դասերից հետո։ Նոր կոմպակտ crossover-ին նախորդել էր 2013 թվականի գարնանը Շանհայի ավտոսալոնում ցուցադրված նույնանուն կոնցեպտը, և հիմա Ֆրանկֆուրտում ցուցադրված սերիական մեքենան համարյա չի տարբերվում մի քանի ամիս առաջ ներկայացված կոնցեպտից։ Պարզապես որոշ դետալներ պայմանավորված հսկագծային արտադրության առանձնահատկություններով փոխարինվել են ավելի հարմար և համեստ դետալներով, ինչպես օրինակ 20 դիմանոցանիմները։ Չնայած անխուսափելի այդ կորուստներին, սերիական մոդելը նույնքան տպավորիչ և դինամիկ տեսք ունի, որքան կոնցեպտը։ Ինչ վերաբերում է սալոնին, ապա այստեղ կոնցեպտի շքեղ և ֆուտուրիստիկ սալոնն իր տեղը զիջել է համարյա ամբողջությամբ ADAS-ի համակրելի և պրակտիկ ինտերիերին։ Այստեղ պետք է հիշել, որ նոր GLA-10-ը ստեղծվել է Mercedes-ի ADAS-ի պլատֆորմի վրա և ոճական, ինչպես նաև արտաքին ու ներքին հարդարանքի և ընթացային մասի առումներով,
երկու մեքենաները առավելագույնս մոտեցվել են իրար։ Մենք սկսել ենք մեր կոմպակտ դասի թարմացումը 2 տարի առաջ, նոր B դասով, այնուհետև A դասով, իսկ այս տարի CLA դասով։ Կոմպակտ մեքենաների այս սեգմենտը, ինչպես նաև փոքր կրոսովերների սեգմենտը շատ կարևոր է եւ արագ է զարգանում։ Մենք կարծում ենք, որ մենք մրցունակ ենք այս հիանալի GLA-ի դասով, որը մի կողմից իրական ամենագնացել լավ բնութագրերով։ Եվ միևնույն ժամանակ շատ սպորտային, իսկ ներսում ընդարձակ եւ ֆունկցիոնալ։ Այնպես որ սա շատ լավ մեքենա է այս կարևոր սեգմենտում։ Նոր կրոսովերն ունի երկու տարբերակ՝ արջևի տանող անիվներով եւ լիակարշակ։ Լիակարշակ GLA-ը հասկանալի է լուրջ անցունակության չի տիրապետում։ Նրա առաքելությունը որոշ շրջանդակ սարքավորումների օգնությամբ թաց եւ ձյունածածկ ճանապարհներին, ինչպես նաեւ ճանապարհներից դուրս առավել վստահ եւ անվտանգ երթևեկությունն է։ Նոր սերնդի ֆիրմային ֆորմատիկ համակարգը էլեկտրահիդրավլիկ մուֆտի շնորհիվ կարողանում է շարժիչի քարշը տեղաբաշխել սրնիներին բավականաչափ մեծ հարաբերակցությամբ։ Արտաճանապարհային ռեժիմում գազի ոտնակի եւ տրանսմիսիայի աշխատանքն այլ ավելի հանդարտ բանաձևով է արձագանքում։ GLA-ն օժտված է բարձունքից զառիվար իջնելու downhill speed regulation համակարգով, որը թեք եւ սաուն հարթություններին առանձին անիվներ արգելակելով մեքենային պահում է կայուն արագության վրա եւ թույլ չի տալիս սահել։ Առանձին ցուցիչներ դիսպլեյի վրա հաղորդում են անիվների դիրքը, մեքենայի կողային թեքությունը աստիճաններով, ինչպես նաև շարժման ուղղությունը։ GLA-ն իր չափերով գերազանցում է ADAS-ին։ Այն օժտված է 421 լիտր տարողության բեռնախցիկով, որը յետևի ցալված նստատեղերի պայմաններում աճում է մինչև 836 լիտրի։ Նոր GLA-ի վրա առաջարկվում է 4 շարժիչ, 2-ը բենզինային, 2-ը դիզելային։ Ֆրանսիայից ամենատնտեսողը GLA 200 CDI-ն է, 2.2 լիտր աշխատանքային ծավալով եւ 136 ձյուժոզորությամբ դիզելային շարժիչով, որը 100 կիլոմետրին ծախսում է 4.3 լիտր վառելիք։ Ամենահզոր տարբերակն առայժմ 2 լիտր աշխատանքային ծավալով բենզինային շարժիչով GLA 250-ն է, 211 ձյուժոզորությամբ, որը 100 կիլոմետր ժամարագության հասնում է 6.4 վայրկյանում և ծախսում 7.5 լիտր բենզին։ Քիչ ավելի ուշ կհայտնվի նաև GLA 45 AMG կրակոտ տարբերակը, 2 լիտր աշխատանքային ծավալով 360 ձյուժանոց 4 մոխոցային տուրբո շարժիչով։ Մեքենաները սարքավորվում են 6 աստիճանով մեխանիկական կամ 7 աստիճանով ավտոմատ 2 կցորդիչով փոխանցումատուփերով։ Ֆրանկֆուրտում Մերսեդեսը ներկայացրեց մի քանի նորույթներ, սակայն իհարկե ամենագլխավորը դրանցից նոր S-դասի համաշխարհային պրեմիերան էր։ Ճիշտ է, դեռևս մայիս ամսին Մերսեդեսը պաշտոնապես ներկայացրել էր նոր սերնդի S-դասը, բայց ավտոցիրող լայն հասարակությունը Մերսեդեսի նոր դրոշակակրին ծանոթացավ հենց այստեղ, Ֆրանկֆուրտի միջազգային ավտոսալոնում։ Մայիսյան տպավորիչ ներկայացումը Համբուրգի օդանավակայանում աշխարհի ամենամեծ ուղևորատար օդանավի Airbus A380-ի մասնակցությամբ բոլորովին պատահական չէր։ Բանն այն է, որ Daimler ընկերությունը բաժնի տոմսերի ցանրակշիռ մի փաթեթ ունի Airbus Industries ընկերությունում եւ Mercedes-ի ողջ մոդելային շարքի ուղեկցությամբ նոր S-դասի ներկայացումը
A380-ի ֆոնին պետք է ընդգծեր մակնշի ոչ միայն հզորությունը, այլև տեխնոլոգիական և գիտական առաջնորդությունը։ Ոչ պակաս տպավորիչ էր նաև Ֆրանկֆուրտյան ավտոսալոնում այս դասի տարատեսակների ներկայացումը, որոնց հերթով ներկայացնում էին Daimler կոնցեռնի նախագահ և Mercedes-Benz մակնշի ղեկավար Դիտեր Ցետչեն և Mercedes-ի վաճառքի և մարքեթինգի տնօրեն Յոախիմ Շմիդտը։ Darf ich vorstellen, die schönste Art S-Klasse zu fahren? Նոր W222 թափով S-դասի նախկինում ներկայացված տարբերակներին Ֆրանկֆուրտում ավելացան ևս մի քանիսը։ Հավանաբար Mercedes-ում որոշել էին միանգամից գերել բոլորին և ներկայացնել ոչ ավել, ոչ պակաս ինքնակառավարվող մեքենա։ Intelligent Drive անվանումով S500-ը ինքնուրույն առանց վարորդի շարժվելով հասավ տաղավարի կենտրոն, իր ետևին նստատեղին բազմած Daimler կոնցեռնի նախագահ և Mercedes-ի ղեկավար Դիտեր Ցետչեի հետ միասին։ Mercedes-ի այս նոր նախագիծը դեռևս փորձնական էտապում է, սակայն գործում է առանց խափանումների, և Դիտեր Ցետչեի այդպիսի, կարելի ասել, հաղթական մուտքը տաղավար ինքնակառավարվող մեքենայով պետք է ցուցադրի Mercedes-ի և իր հիմնական մրցակիցների միջև եղած տեխնոլոգիական անդունդը։ Սակայն արդարության դեմ չմեղանչելու համար ասենք, որ համանման նախագծերի վրա աշխատում են շատերը, ինչպես օրինակ Audi-ն կամ ճապոնական Nissan-ը, որը հայտարարել է, որ 2020 թվականին ասպարես կհանի լիովին ինքնավար մեքենա։ Սակայն էֆեկտիվության և նորագույն համակարգերի ներդրման տեսակետից Mercedes-ն այժմ արժևում է։ Ինչպես Mercedes-ում են հավաստիացնում, իր նոր համակարգով Mercedes-ը դարձավ աշխարհում առաջինը, որն ապացուցեց, որ հնարավոր է ժամանակակից երթևեկության պայմաններում ունենալ առանց վարորդի լիովին ինքնավար մեքենա, և որպես ապացույց օգոստոս ամսին իրականացրեց մի այդպիսի ճամփորդություն։ Որպես երթուղի ընտրվեց այսպես կոչված Բերտա Բենցի ճանապարհը։ Բանն այն է, որ 125 տարի առաջ, 1888 թվականի օգոստոսի 5-ին, ընկերության հիմնադիրներից Կարլ Բենցի կինը, առանց ամուսնուն տեղյակ պահելու իր երեխաների հետ, Բենցի ստեղծած մեքենայով Մանհեյմից ուղևորվեց Ֆորցհեյմ, իր մորն այցելելու համար, անցնելով մոտ 100 կիլոմետր ճանապարհ։ Դա ավտոմոբիլաշինության պատմության մեջ թերևս առաջին ամենաերկար ավտոճանապարհորդությունն էր, և Mercedes-ում որոշեցին ճշգրտությամբ կրկնել այն։ Բնական է, որ 125 տարի առաջ, Բերտա Բենցի ժամանակ, ընդհանրապես ավտոմեքենաներ չկային, և երթևեկության մասնակիցներն հիմնականում կառքերն ու ձևավորներն էին, իսկ 21-րդ դարում մեքենաների ահռելի քանակությունը, խցանումները, տրամվայները, լուսացույցները, հեծանվորդներն ու հետիոտնը, խաշմերուկներն ու հրապարակները լրջագույն փորձություն էին ինքնակառավարվող Mercedes-ի համար։ Սակայն գերմանական ավտոմոբիլաշինության պարծանքն ու աշխարհի առաջին ավտոմոբիլային մագնիշի մեքենան պատվով դուրս եկավ այս փորձությունից, անխափան իրականացնելով պատմական երթուղին։ Mercedes-ում հավաստիացնում են, որ մեքենայի վրա որևէ հավելյալ սարքավորում չի տեղադրվել, և ինքնակառավարվող համակարգն աշխատել է այս դասի վրա առկա սերիական սարքավորումներով։ Մեքենայի ինքնավար ընթացքն ապահովել են 4 մոտակա հատվածները հսկող ռադարները, 3 հեռահար ռադարները և 4 տեսախցիկները, որոնցից 2-ը ապահովել են ստերեո պատկերը մեքենայի առջևում, 1-ը սպասարկել է GPS նավիգացիոն համակարգը, իսկ 4-ն էլ հսկել է լուսացույցների հրահանգները, ինչպես նաև ճանապարհային նշանները։
Այս ամենը համակարգում, վերլուծում և համադրում է արհեստական ինտելեկտը, նախապես ծրագրված և ներբեռնված երթուղիով։ Mercedes-ի պատասխանատուները հայտարարում են, որ դեռևս 20 տարի առաջ իրենց փորձնական մեքենան կարողանում էր ավտոբանի վրա ինքնուրույն վազանց կատարել, փոխել գծերը և անվտանգ տարածություն պահպանել։ Իսկ ինչ վերաբերում է այժմյան նախագծին, ապա դրա մասսայական կիրառումը պետք է սպասել 2020-25 թվականներին։ Սակայն ապագայի տեխնոլոգիաներից զատ Mercedes-ը Ֆրանկֆուրտում ցուցադրեց S-դասի միանգամայն իրական, այսինքն սերիական տարբերակ ևս։ Դա ներկայացուցչական լյուքս դասի մեքենայի հիբրիդային տարբերակն է, սակայն ոչ սովորական, այլ այսպես կոչված plug-in, այսինքն սովորական էլեկտրական վարդակից սնուցվող հիբրիդային S500։ Սա Mercedes-ի պատասխանն է վերջերս հրապարակ հանված Porsche Panamera SE Hybrid համանման տեխնոլոգիայով մեքենային։ Այս տեխնոլոգիան հնարավորություն է տալիս կտրուկ նվազեցնելու առելիքի ծախսը, մոտեցնելով լյուքս և հզոր մեքենայի ծախսը քաղաքային փոքրալիտրաժ մեքենային։ Օրինակ Porsche-ի լյուքս արագընթաց էլեկտրաբենզինային մեքենան 100 կիլոմետրին ծախսում է ընդամենը 3.1 լիտր բենզին, իսկ Mercedes-ն ավելի տպավորիչ ցուցանիշ է հրապարակում։ Ահանա Mercedes-ի դրոշակագրի այսպես կոչված plug-in կամ սովորական էլեկտրական վարդակից ծնուցվող հիբրիդային տարբերակը, որը 100 կիլոմետր ճանապարհ անցնելու համար ծախսում է ընդամենը 3 լիտր բենզին, և այդ 100 կիլոմետրին արտանետում է ընդամենը 69 գրամ վնասակար նյութեր։ S500 plug-in hybrid-ը S-դասի 3-րդ հիբրիդային ներկայացուցիչն է, S400 և դիզելային S300 Bluetech հիբրիդներից հետո։ Այն այս հիբրիդային ընտանիքի ոչ միայն ամենաարագընթաց, այլև ամենատնտեսող ներկայացուցիչն է, և ի տարբերություն իր կրտսերի եղբայրների հնարավորություն ունի սովորական կենցաղային ցանցից էլեկտրականություն կուտակել, որը նրան կապահովի 30 կմ վազք բացառապես էլեկտրականության միջոցով։ Մեքենայի ուժային համակարգը բաղկացած է 333 ձյաուժանոց վեաձև 6 մխոցային 3 լիտրանոց շարժիչից և տրանսմիսիայում ինտեգրված 80 կիլովաթ-հզորությամբ էլեկտրաշարժիչից։ Հումարային 820 նյուտոն մետրի շնորհիվ ներկայացուցչական լյուքս սեդանը 100 կմ/ժ արագությանը հասնում է 5.5 վայրկյանում, սակայն 100 կմ/ժ-ին ծախսում է աննախադեպ քիչ, ընդամենը 3 լիտր վառելիք, միևնույն ժամանակ 100 կիլոմետրին արտանետելով ընդամենը 69 գրամ վնասակար նյութեր։ Հիբրիդային ուժային համակարգն ունի աշխատանքի 4 ռեժիմ։ Հիբրիդային, որի ժամանակ աշխատում են և բենզինային, և էլեկտրական շարժիչները, E-մոդ, որի դեպքում մեքենան երթևեկում է միմիայն էլեկտրականության օգնությամբ, E-սեյվ, որի ժամանակ ամբողջովին տնտեսվում է կուտակված էներգիան, և չարջ, որի դեպքում լիցքավորվում է մարտկոցը և բենզինային շարժիչի և արգելակման էներգիայի ռեկուպերացիայի միջոցով։ Ընդ որում մեքենան օժտված է ինտելեկտուալ համակարգով, որը ճանապարհի առաջիկա 8 կիլոմետրի ոլորանները, վերելքները կամ զառիվար հատվածները հաշվի առնելով ինքնուրույն մշակում է, թե որ հատվածն ինչ ռեժիմով անցնի առավելագույն տնտեսման և բնապահպանության համար։ Սակայն, ի տարբերություն Porsche-ի, որի հիբրիդային մեքենան արդեն վաճառվում է, Mercedes S500 plug-in hybrid-ը շուկայում կհայտնվի հաջորդ տարի։ Իսկ մինչ այդ, S-դասի սիրահարների համար առաջարկվում է S63 AMG կրակոտ լյուքս սեդանը, որի համաշխարհային նորամուտը նույնպես կայացավ Ֆրանկֆուրտի ավտոսալոնում։ Ավանդաբար AMG հապավումով սպորտային մոդելներն ունենում են արտաքին տարբերակիչ դետալներ, որպեսզի ընդհանուր հոսքի մեջ այն առանձնանա սովորական S-դասից։
Դա առաջին հերթին պետք է երևա արջևից, շնորհիվ բամպերի ավելի ագրեսիվ ձևավորման, ռադիատորի քողարկիչին հակադարձ թեք հենասյուներով և այրոդինամիկ սպլիտերով։ Կողքից դրանք այրոդինամիկ վրադիրներն են շեմերին։ Ստանդարտ 19 կամ հավելավճարով 20 դյումանոց անիվներ և իհարկե V8 բիտուրբո մակագրությունները առջևի թևերին։ Եթևում դիֆուզորային ձևավորում բամպերի ներքնամասում խլացուցիչի կրկնակի շեղանկյուններ երկու կողմերում և դրանց վերևում S63 և AMG մակագրություններ, որպիսի վազանցի ենթարկված խոհեմ վարորդներն անմիջապես հասկանան, որ չարժե գլուխ դնել նրա հետ։ Նոր սերնդի S63 AMG-ն գնորդներին կառաջարկվի 3 տարբերակով։ Ստանդարտ անիվային բազայով և ետևի տանող անիվներով, 13 սանտիմետրով երկարացված անիվային բազայով, որը կառաջարկվի աջակողմյան ղեկանիվով շուկաների համար, և գլխավոր նորությունը՝ երկարացված անիվային բազայով լիակարշակ S63 AMG Long Wheelbase ֆորմատիկը, որը կառաջարկվի Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, Չինաստանում։ Բոլոր տարբերակների վրա 5.5 լիտր աշխատանքային ծավալով վեազև 8 մխոցային կրկնակի տուրբո բենզինային շարժիչն է 585 դիաուշ հզորությամբ և 900 նյուտոն մետր ոլորող մոմենտով։ Նոր S63 AMG-ն բավականաչափ նիհարել է իր նախորդից իհաշիվ ալյումինի լայն օգտագործման մեքենայի առաջնամասում և տանիքին, ինչպես նաև կոմպոզիտային նյութերի, կարբոնի և կերամիկայի օգտագործման հաշվին, արգելակների և բեռնախցիկի պահեստային անիվի հարկաբաժնում։ AMG տարբերակը S10-ի Mercedes-ի երբևէ ամենահզոր տարբերակն է։ Այն 100 կիլոգրամով թեթև է և միևնույն ժամանակ 50 դիաուշով հզոր է իր նախորդից։ Ունի գերազանց ընթացային հատկություններ և նույնպես գեղեցկության մարմնացում է։ Քաշ հզորություն հարաբերակցությամբ AMG տարբերակի 1 դիաուշին ընկնում է ընդամենը 3.49 հարյուրորդական կիլոգրամ, իսկական սպորտային մեքենային բնորոշ ցուցանիշ, որը միաժամանակ առաջարկում է նաև Մերսեդեսային շքեղություն և հարմարավետություն։ Եթևի տանող անիվներով տարբերակի կախոցները ստանդարտ S500-ի Magic Body Control համակարգի կատարելագործված տարբերակն է, որը նախապես սկանավորելով ճանապարհի վիճակը կարգավորում է կախոցների աշխատանքի փակությունը։ Հանդարտ վարման ռեժիմում S63 AMG-ն իր հարմարավետությամբ չի զիջում ոչ սպորտային տարբերակներին։ Խլացուցիչի մեջ տեղադրված փականները արտանետող համակարգի ձայնն աննկատ են դարձնում, սակայն գազի ոտնակին կտրուկ սեղմելու կամ սպորտային ռեժիմին անցնելու դեպքում շարժիչի հյութեղ մռնչոցը երկար չի ուշանում։ S63 AMG-ն 100 կմ/ժ արագությանը հասնում է 4.4 վայրկյանում, ընդ որում լիակարշակ ֆորմատիկ տարբերակն այս արժությունն իրականացնում է ավելի արագ, ընդամենը 4 վայրկյանի ընթացքում։ Մերսեդեսում հաճույքով ընդգծում են, որ այդպիսի սպորտային կարողություններով լյուքս սեդանը ոչ միայն ավելի հզոր է, քան նախկին մոդելը, այլև 0.4 լիտրով ավելի տնտեսող և 100 կիլոմետրին ծախսում է մոտավորապես 10 լիտր վառելի։ Մեքենայի բազային գինը գերմանական շուկայում սկսում է 150 000 եվրոից։ Սակայն մի փոքր շեղվենք այս դասից, որպիսի Մերսեդեսի ահռելի տաղավարի բազմաթիվ նմուշներից մի քանիսին գոնե հպանցիկ ծանոթանանք։ Շատ կսանգանայի անդրադառնալ ճայի թևերով SLS AMG Sport Coupe-ի թեթևացված և ավելի սպորտային դարձած Black Series տարբերակին, որի հզորությունը 571-ից հասել է 622-ի, կամ թարմացված E-Dass-ի նույն 63 AMG տարբերակին,
Իսկ միգուցե տեսնենք, թե ինչ նորություններ կան նաև մեր շուկայում կուրկացված G-դասի Mercedes-ի կամ լեգենդար Gelandewagen-ի արկաբաժնում։ Ահա եւ եկավ լեգենդի վերջը։ Mercedes-ը հայտարարում է, որ թողարկում է մի վերջնական Final Edition խմբականակ, ընդամենը 200 օրինակի իր լեգենդար G-դասի։ Սակայն G-դասի երկրպագուները չպետք է վատրեն, քանի որ խոսքը գնում է ընդամենը կարճ տարբերակով Cabriolet G-դասի մասին։ Mercedes-ը ոչ մի կերպ չի կարողանում դադարեցնել իր բանակային ամենագնացի արտադրությունը, քանի որ աշխարհի տարբեր շուկաներում պահպանվում է ոչ մեծ, ես նկատի ունեմ արդյունաբերական մասշտաբները, սակայն կայուն պահանջարկը այս առնական, անցունակ և դիմասկուն ամենագնացի վերաբերյալ։ Խոսքն իհարկե գնում է 5 դրնանի ստանդարտ անիվային բազայով տարբերակի մասին, սակայն Cabriolet թափքով կարճ տարբերակի օրերը կարծես թե վերջացել են։ Ընդամենը կթողարկվի 200 օրինակ G500, որի վրա տեղադրված կլինի Mercedes-ի հայտնի 388 ձիաուժանոց 5 լիտրանոց վեաձև 8-մխոցային շարժիչը։ Մեքենայի գինը կսկսվի 115,000 եվրոյից։ Ասում են, վերջնական տարբերակի բոլոր օրինակներն էլ վաճառված են, սակայն ով գիտե, միգուցե կրկին պահանջարկ առաջանա G-դասի այս տարատեսակի նկատմամբ և Mercedes-ում վերանայեն իրենց որոշումը, ինչին մի քանի անգամ ականատես են եղել Gelandewagen-ի պարագայում։ Ինչևէ, տեսնենք, թե ինչպես դեպքերը կզարգանան և անցնենք մեր այսօրվա հաղորդման վերջին ներկայացուցիչին։ Իսկ վերջին ներկայացուցիչը S-դասի կուպե թափքով տարբերակն է, այժմյան CL կուպեի հաջորդը, որն ամենայն հավանականությամբ կկոչվի S-դաս կուպե, ինչպես այժմ դասակարգվում են կրտսեր C-դասի և E-դասի կուպեները։ S-դասի կուպեն առայժմ սերիական մոդել չէ, այլ ընդամենը կոնցեպտ, սակայն ընկերության ղեկավարի հավաստիացմամբ շատ մոտ արտադրությանը։ Մեքենան իրոք բավականաչափ սերիական է թվում, դերևս միայն սալոնի ձյունաճերմակ հարդարանքն է, որոշ խապուսիկ տպավորություն թողնում, որ այն դեռևս հեռու է արտադրության դրվելուց։ Սակայն նայելով այժմյան S-դասի սալոնի ֆանտաստիկ հարդարանքին, պարզ է դառնում, որ Mercedes-ը մի նոր աստիճանի է բարձրացրել հավաքման և նյութերի որակն ու բազմազանությունը, ինչպես նաև դիզայներական թարմ մոտեցումների ներդրումը սերիական մեքենայի վրա, ինչը նախկինում չէր արվում։ Ինչ վերաբերում է մեքենայի արտաքինին, ապա պետք է արձանագրել, որ այն շատ ավելի հուզական է և սլացիկ, քան այժմյան CL-դասը, ես կասեի նույնիսկ ավելի երիտասարդական։ Փաստ է, որ այժմյան բարեկեցիկ կյանքով ապրող ապահոված մարդը ավելի երիտասարդ է թվում, քան նախկինում, քանի որ շատ ավելի հնարավորություններ ունի իրեն հետևելու և մշտապես լավ մարզավիճակում լինելու։ Ավելորդ ճարպի բացակայությունը թերևս երիտասարդ երևալու գլխավոր գրավականն է, որ հասուն տարիքում պահելն այնքան էլ հեշտ չէ։ Ահա հենց այս տեսանկյունից նոր կոնցեպտուալ կուպեն հետևելով այժմիական հովերին ցուցադրում է իր ժամանակակից լինելը, որը ենթադրում է շքեղության մինիմալ ցուցադրություն, առավելագույն ուշադրություն ժամանակակից տեխնոլոգիաներին և արտահայտված սլացիկություն։ Ահա ժամանակակից պատկերացումը նոր սերնդի S-դասի կուպեի, որի գալուստին պետք է սպասել 2014 թվականի վերջին։ Մինչ այդ, սակայն, նայենք մեր դրամապանակին և շատ չվհատվենք դրա պարունակությունից։ Ի վերջո կյանքում ուրիշ հետաքրքրություններ նույնպես կան։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հուսով որ կհանդիպենք մեր հաջորդ թողարկմանը։ Առայժմ։